Ադրբեջանը, Թուրքիան եւ Վրաստանը համատեղ զորավարություններ են անցկացնում։ Տարածաշրջանի 3 երկրների զինված ուժերի փոխգործակցության ամրապնդման ուղղված զորավարությունները կշարունակվեն մինչև հոկտեմբերի 6-ը։ Նոյեմբերի 3-ին Աստանայում տեղի կունենա Թուրքական պետությունների կազմակերպության գագաթնաժողովը, այդ մասին հայտնել է Ղազախստանի արտաքին գործերի նախարարությունը։ Թուրքիայում լայնամասշտաբ գործողության շրջանակներում ահաբեկչությանն առնչություն ունենալու կասկածանքով ավելի քան 900 մարդ է ձերբակալվել։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 1-ին Անկարայում ներքին գործերի նախարարության շենքի մոտ ահաբեկչություն էր տեղի ունեցել։ Բանգկոկում մանհայտ անձը կրակի բացել առևտրի կենտրոնում կամ մեկ զո։ Հաղորդվում է, որ հրաձիգը բարիկադավորվել է վերջին հարկում և կրակ բացել, նա արդեն ձերբակալվել է։